Ապրիլի 21-ին լրանում է իմ 77 տարին։ Հիմնականում ապրիլի 21-ին գալերեայիս բացման օրվանից 2004 թվից ամեն տարի մի երկիր եմ գնում, տեղում նկարում եւ բերում մի շարք ցուցահանդես եմ անում։ Մի շարքի, ասինքն ինձ հետաքրքրում է ինքնատիպ քաղաքներ, ինքնատիպ երկրներ, ինքնատիպ մարդիկ եւ այլն։ Վենետիկ, Վենետիկյան շարք, Ցլամարտ, Իսպանիա, Ամերիկա, Կանադա, Ճապոնիա, մի խոսքով։ Հիմա այս տարի իմ մեջ ցանկություն առաջացավ 70 թվից, որ Գյումրիում եմ եղել, ինքնանկարներ եմ արել մինչ այսօր, տարբեր տարիներին, տարբեր իրավիճակներում։ Ես ինքնանկարներ արել եմ, երբ որ ասենք արել եմ մի շարք, ասենք հիմա Ահավիրք շարք Գյումրի, լինելով գյումրեցի, վերջում հանգստանալու, մաքրվելու, լիարժեք նիսկաթափվելու համար անում եմ ինքնանկար։ Ինքնանկար անելուց նայում ես հայելու մեջ քո ներքնաշխարհը ինչ վիճակի է, ինչի կարիք է, ինչի պակաս է, եւ վերարտադրում ես կտավի վրա քո ընկալողությունը։ Եվ այդ տարիները, տարբեր տարիներ, ասենք ամուսնության վիճակ, սիրահարված վիճակ, Ղարաբաղյան շարժում, ծանր տարիներ եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Միշտ չի, որ պահանջ ունեմ ինքնանկար անելու։ Միայն լարված վիճակների ժամանակ, դրական կամ բացասական վիճակների ժամանակ է, որ ես ցանկություն եմ ունենում ինքնանկար անեմ։ Ինքնանկարը մի տեսակ ինձ համար շատ, ոնց ասեմ, ներքնաշխարհս մաքրվելու, հանգստանալու, որից հետո նոր թեմաներ սկսելու կամ նոր մտածումներ ունենալու առիթով կարևորում եմ շատ։ Եվ հիմա իմ ցուցասրահում ինչքան որ տեղ լինի, ամբողջական ցուցադրելու եմ 70 թվից մինչև մեր օրերը։ Կարող է բոլոր չէ որ ցուցադրեմ տեղի պատճառով, բայց հիմնականում ինչքան տեղավորվի, այդ ամբողջը կցուցադրվի։ Ինձ համար էլ է հետաքրքիր, որ ես մի հատ ամբողջական նայեմ այդ տարիներին իմ ապրած օրերը, իմ վիճակները, իմ ներքնաշխարհի զգացումները, ապրումները եւ այլն, եւ այլն, որոնք որ արտահայտված են յուրաքանչյուր ինքնանկարի մեջ։ Հրավիրում եմ բոլոր արվեստ սիրող մարդկանց, բոլոր հոգևոր դաշտով զգացական աշխարհ ունեցող մարդկանց, ժամանակ եթե ունեն, ժամանակ տրամադրեն, ցանկություն ունեն, ես մի տեսակ այդ ցուցահանդեսները վարում եմ տարի մի անգամ, հաշվետվություն է նաև իմ ընկերների, իմ կողքը կանգնածների, իմ արվեստ սիրողների, իմ հարազատների, որոնք որ ասենք հասկանան, տեսնեն տարվա մեջ, մի տարվա ընթացքում Վալմարը ինչ է արել, ինչ մտածումներ ունի, ուր է գնացել, որտեղ է, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Հրավիրում եմ ամսու 21-ին ժամը 3-ին ցուցահանդեսի բացման։ Ցուցահանդեսը մի ամիս կարող է եւ ավել տևի, նախապես չեմ կարող որոշում կայացնել, կախված ընթացքից, որովհետեւ նորից ծրագրեր ունեմ ուրիշ երկրներում։ Հիմա խնդրեմ, սիրով հրավիրում եմ բոլոր նրանց, ովքեր որ ինձ ճանաչում են, ովքեր որ իմ արվեստի հանդեպ անտարբեր չեն, ովքեր որ ում որ հետաքրքրում են նաև իմ ապրած 55 տարիների արված ինքնանկարների զգացումները, ապրումները եւ այլն, եւ այլն։